Այսօր կառավարության նիստում ես ներկայացրել էի մի օրենքի նախագիծ, որի մասին կարճ կուզենայի խոսել, խոսքը վերաբերում է վարչական իրավախախտումների մասին օրենսգրքին, սա վերջին մոհիկանն է մեր օրենսդրական դաշտի, որը ողջ է 85 թվականից, որը սկզբունքորեն բացարձակապես այլևս չի համապատասխանում մեր իրավական դաշտին, օգտագործելով այդ թվում նաև այնպիսի տերմինաբանություն, որոշ դեպքերում ինչպես սովետներ, խորհրդային սոցիալիստական սեփականություն, ԽՍՀՄ տարածք եւ այլն։ Ինչով է պայմանավորված այս երկարակեցությունը, որտեղ նմանատիպ օրենսգրքերը գործ ունեն պրակտիկորեն կառավարման բոլոր ոլորտների հետ եւ նրանց համադրումը նույն դաշտի, նույն ստանդարտի բերել է իսկապես մեծածավալ աշխատանք է, որը վաղուցվանից է սկսված, բայց եթե դուք ստուգեք, թե ինչքան փոփոխություններ են տեղի ունում գործող վարչական իրավախախտումների օրենսգրքում, ապա կտեսնեք, որ այնքան լայնածավալ են, որ զուգահեռ աշխատանք տանելը արդեն ծանր բեռ է։ Կարծում եմ, մենք հասել ենք որոշակի հանգրվանի և ներկայացնում ենք նոր ժամանակակից տենդենսներին համահունչ վարչական իրավախախտումների մասին օրենսգիրք, որի հիմնական սկզբունքները համապատասխանում են նաև նոր մշակված քրեական օրենսգրքի նախագծին, օրենսգիրքը, որը պարունակում է բազմաթիվ նոր դրույթներ, այդ թվում նաև փորձել ենք համահունչ դարձնել այն սահմանադրական դրույթներին, խոսքը վերաբերում է այնպիսի տարերին, ինչպես օրինակ վարչական ձերբակալում եւ երաշխիքները այդ պարագայում, կամ խոսքը վերաբերում է այնպիսի կարևոր տարի, ինչպես վարչական պատասխանատվությունը պետք է համահունչ լինի անձիգույքային դրությանը եւ այլն։ Ներմուծված են նոր ինստիտուտներ, այնպիսիք ինչպիսին իրավաբանական անձի պատասխանատվությունը։ Ընդհանուր առմամբ ես չէի ուզենա հիմա երկար խոսել այս նախագծի մասին, ուղղակի կուզենայի ասել, որ մենք ազդարարում ենք այս նոր նախագծի քննարկումների սկիզբը ազգային ժողովում, կարծում եմ սա բավականին ժամանակ կպահանջի, ակնկալում ենք, որ օրենսգիրքը պետք է ընդունվի այս տարվա ընթացքում և ուժի մեջ դրվի հունվարի 1-ին,